դատարանը վճռեց։ Զուզանակ Ուգենիշ Աշատյանի այս նմնել հրապարակ ուրատեր Սրկլի և Սուսաննա Սուզան Սիմոնյանի բավարարել մասնակի օրեր։ Պարտավորեցնում հրապարակ ուրատեր Սրկլի և գրագրող Սուսաննա Սուզան Սիմոնյանի հերկելու հրապարակ ուրատերքի 21.02.2015 թվականի համար 91 չակյակներում 16.69 թողարկման մեջ թերթի 5-րդ էջում հանրությունը ուզում է իմանալ խորագրով հոդվածում և հրապարակ եմ պայքում Ռուզանա Գրգենի Խաչատրյանի պատիվն ու արժանապատվությունը արատավորող զրպարտով հետևյալ տեղեկությունները։ Որոշ լրատվամիջոցներ խորացան նախարարի և նրա դիտմաճ հարաբերություններում, պատմեցին նրանց թեթև ծանոթության և արտամուսնական երկարատև կապի մասին, հիշեցին և տարածեցին վաղուց մոռացված պատմություն այն մասին, թե ինչպես մի կին, երբ նա դեռ հայտնի չէ, վարել է իր մտերիմ ընկերոջ մեքենան և ճարջախել այն վերջինիս մաման պատճառը դառնալով։ Նկատենք, որ այս պատմությունը վաղուց է շորտերի շուրջ փոխանցվել, իսկ տարիներ առաջ հրահանգումները գրում էին սերիական այս դեպքի մասին, դրան հետևակրություն և դատարկրություն, բայց ոչ ոք չէր հետաքրքրվում, որով է եղել այդ մեքենայի ղեկը։ Միայն հիմա, երբ Պաշտպանության նախարարի նախագահ դառնալու հեռանկարը այսքան տեսանելի դարձավ, ուղ պատմությունները ջրի հետևից դուրս եկան։ Եվ հետքումը տպագրել նույն հրապարակ ուրատերթում և հրապարակ եմ պայքում, ոչ էր նույնական ուժի մեջ մտնելուց հետո մեր շապաձեր ժամկետում, երկում խորագրին էր